Մայրաթորում անցկացված քրիստոնեություն, ազգ քաղաքակրթություն թեմայով միջազգային գիտաժողովի օտարերկրյա մասնակիցներն այցելեցին նաև Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջ։ Այստեղ բացվել էր նույն խորագրով ցուցահանդես։ Երբ Տերասողիկ Կարապետյանը առաջ քաշեց թեմաները, որոնց շուրջ պիտի ուսանողները խորհեին և ներկայանային իրենց աշխատանքներով, ես մտավախություն ունեի, որովհետև թեմաները բավականաչափ բարդ էին։ Այստեղ սովորում են 14 տարեկանից սկսած ուսանողներ, այնուամենայնիվ տարիքային առումով մի քիչ չափածողը բարձր էր պահանջի, բայց արի ուտես, որ մեր ուսանողները հաղթահարեցին։ Շուրջ 70 հոգևոր բնույթի աշխատանք է ներկայացված։ Այս նկարի հեղինակն օրինակ Էջմիածնում առաջին անգամ ճեմարանի սաների հետ հանդիպումից այնքան է տպավորվել, որ վերադարձել ու վրցնել է նրանց։ Շուրջ 4 ամսվա աշխատանքի արդյունքը հիացրեց բոլորին։ Սաները ճեմարանի դասից հետ էին գնում ու քննարկում էին, ման շատ լուրջ էին, ու սա առաջին հոգևոր թեմայով նկարներ, որ ես արել էի, ու շատ ձգեց ինձ նաև նրանով, որ շատ դիմանկարներ կարելի էր անել այս նկարում, ու դժվար, իմ համար դժվար, առաջին անգամ խնդիր էի դրել, որ հոգևոր ինչ-որ բան փոխանցեմ նկարին։ Մենք առաջին անգամ ենք Հայաստանում և զարմացած ենք, թե պատմական փորձով ու հոգևոր ավանդույթներով որքան հարուստ ազգ եք։ Մենք նույնիսկ համեմատվել չենք կարող ձեզ հետ։ Սուրբ Էջմիածինը մեծ տպավորություն գործեց, մենք այցելեցինք թանգարաններ, տեսանք հրաշալի հնագույն արժեքավոր իրեր։ Ես բելառուսական համալսարանի մշակույթի և արվեստների գիտական գծով պրոռեկտորն եմ, և ասեմ, որ մեզ համար Բելառուսում դժվար կլիներ կազմակերպել նման ցուցահանդես։ Ստացվում է, որ Հայաստանում հոգևոր դաստիարակությունն ու կրթությունը ամենաբարձր մակարդակի վրա են։ Երիտասարդների հետաքրքրությունը քրիստոնեական թեմաների հանդեպ բնական է, անկեղծ։ Այստեղ մեծ վարպետություն կա, և ես միայն կարող եմ շնորհավորել։ Ժողովի մասնակիցները հիացած էին բոլոր նկարներով, սակայն որոշեցին ընտրություն կատարել և պարգևատրել որոշ հեղինակների։ Քվեարկության արդյունքում 3 կտավ առանձնացրին, որոնց հեղինակները 2015 թվականին հրավիրվեցին Գերմանիա մասնակցելու գիտաժողովի շարունակությանը։ Տարոնը դանթեականի հեղինակն է։ Շատ ուրախ եմ հաղթելու համար, առաջին մրցանակին արժանանալու համար, նաև ուրախ եմ ընկերոջս համար, որ հիմա գտնվում է բանակում, բայց նրա նկարը նույնպես հաղթողների թվում էր։ Ես Զալցբուրգի մշակութային կենտրոնի տնորենն եմ և շատ հաճախ առիթ եմ ունենում գործ ունենալ երիտասարդ ստեղծագործողների հետ։ Այստեղ գտնվելով ես պարզապես ցնցված եմ։ Յուրաքանչյուր կտավի, կոլաժի մեջ մի յուրահատուկ իմաստ կա, որը բացահայտում է հայ ժողովրդի կրոնական պատկերացումները։ Ուրախ եմ, որ այս ցուցահանդեսի շնորհիվ բացահայտեցի հայ երիտասարդի տաղանդը։ Տերասողիկ Քահանա Կարապետյանը ևս անակնկալ մատուցեց. Բոլոր գործերը կարժանանան Հայոց Հայրապետի ուշադրությանն ու գնահատանքին։ Մերի Հովսեփյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական Կյանք։